Մենք 34 տարի առաջ ստեղծել ենք ոչ միայն ռազմական գերատեսչություն, այլև Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հիմնադրմամբ ցույց ենք տվել հայ մարդու վճռականությունը անկախ և իր մտածած ձևով, ճանապարհով կերտելու իր քաղաքական ընթացքը։ Մեր պատմությունը պատմություն է պետականության մասին, և մեր ժողովրդի դարավոր երազանքը եղել է անկախ պետականություն ունենալը և պահպանելը, իսկ բանակը այդ անկախ պետականության պահպանման երաշխավորն է եղել։ Մենք այսօր ունենք մեր երազած բանակը, և մենք մեզնից յուրաքանչյուրս ամեն ինչ պետք է անի մեր բանակի կողքը լինելու։ Հայաքվե ազգային քաղաքացիական միավորումը ունի իր տեսլականը հայոց բանակի զարգացման, հզորացման, մեր անվտանգության վերաբերյալ և համապարփակ անվտանգության հայեցակարգի կյանքի կոչումով մենք նորից հնարավորություն կստեղծենք ոչ թե մեր խաղաղության թեման մանիպուլացնել ինչ-որ փաստաթղթերով, հռչակագրերով, այլ մեր խաղաղության իրական երաշխավորի դիրք վերադարձնել հայոց ազգային բանակին։ Իսկ ինչ վերաբերում է հունվարի 27-ը հայրենիքի համար, պաշտպանության համար զոհված բոլոր հայորդիների հիշատակի օր վերածելու որոշմանը, պետք է նշեմ հետևյալը, որ դա չի եղել հանրային պահանջ, երբեք ոչ մի վրդովմունք մեր հանրության հասարակության կողմից չի եղել առ այն, որ հունվարի 28-ին պաշտոնյաները և քաղաքացիները այցելում են Եռաբլուր, իսկ այնուհետև նշում են, տոնակատարությամբ են նշում, դրա հետ կապված ոչ մի դժգոհություն կամ վրդովմունք չի եղել։ Եվ Եռաբլուր այցելելը, հարգանքի տուրք մատուցելը և տոնակատարություն իրականացնելը, այդ երկու հանգամանքը համադրելը մեր մշակույթին բնորոշ է եղել և ոչ մի անգամ նման խնդիր չի եղել։ Սա ոչ թե հանրային պահանջ էր, այլ քաղաքական, կուսակցական նպատակներ ունեցող որոշում էր, որը կապված է հայոց ազգային ինքնության ինժեներիայի հերթական դրսևորման հետ, նպատակն է նսեմացնել հայոց ազգային բանակին նվիրված օրը և այդ տոնը։ Տեսեք, ներողություն, երեկ Նիկոլ Փաշինյանը և Վահագն Խաչատուրյանը, Սուրեն Պապիկյանը, ներքին գործերի նախարարը եկել էին վաղ առավոտյան Եռաբլուր, սակայն զոհվածների հարազատներին չեն մոտեցել, Արցախի կանչը հուշակոթողի մոտ ծաղիկներ չեն խոնարհել։ Ձեր կարծիքով ի՞նչն է պատճառը, երբ նման օր են հայտարարում, սակայն անգամ ծնողներին չեն մոտենում։ Որովհետև նրանք հասկանում են, որ բարոյական ոչ մի աղերս առնչություն չունեն այն խորհրդի հետ, ինչը որ ներկա է այստեղ Եռաբլուրում, որովհետև նրանք շատ լավ գիտակցում են, որ Եռաբլուրի ընդլայնման հարցում իրենք կրում են անմիջական պատասխանատվություն և իրենք խուսափում են չակերտյալ սյուրպրիզներից՝ մոտենալով մեր նահատակների ծնողներին, որովհետև հասկանում են կամ գիտակցում են, թե ինչ խոսք կարող են նրանց ասել։ Շնորհակալություն։